Էս էլ վանեցիների կողմից այդքան սիրված վանաքաշովի ուտեստը, ներքևի հատվածում բլղուրն է և վերևում բաղումը։ Սա Արևմտյան Հայաստանից մեզ հասած լավագույն ուտեստներից մեկն է և շատ հեշտ պատրաստման ընթացք ունի, հիմա ամեն ինչ ցույց կտամ ձեզ։ Այստեղ չորացած կանաչիներ են, դաղ ու և սիտրոն։ Դե այստեղ բլղուրն է, որ նախապես թրջել ենք մսի արգանակով, որպեսզի ավելի հեշտ պատրաստենք։ Ավելացրեցի տհալը ու առհասարակ ինչի մեջ պարունակ է, ես չեմ պատկերացնում, ոնց կարելի է չսիրել։ Դե բարի ախորժակ, հուսով եմ դուք էլ կպատրաստեք տան պայմաններում։